Գիտեք, որ Ադրբեջանը այլակերպելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը խոսում է Հայաստանի տարածքով միջանցքներ կամ միջանցք ունենալու մասին։ Միջանցք ասելով, իհարկե հասկացվում է, այսինքն կոնտեքստը պարզ է հարցի, ես դա չեմ կարծում, թե անհրաժեշտ է պարզաբանել։ Մեր դիրքորոշումը եղել է և շարունակում է մնալ հետևյալը, որ Հայաստանի Հանրապետության տարածքով մենք չենք պատրաստվում որևէ մեկին միջանցք տրամադրել, բայց մենք ընդունում ենք և նույնիսկ շահագրգռված ենք Հայաստանի Հանրապետության տարածքով նաև ճանապարհների բացմանը և ապաշրջափակմանը այն տրամաբանությամբ, որ այդ ճանապարհներից կարող են օգտվել տարածաշրջանի բոլոր երկրներ, այդ թվում Հայաստանը, այդ թվում Ադրբեջանը, եթե հիշում եք նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության մեջ հստակ նշված է 9-րդ կետը ըստ էության առաջին նախադասությունը նաև ապաշրջափակման մասին է, այսինքն տարածաշրջանի տնտեսական և տրանսպորտային հաղորդակցությունների, ուղիների կապերի ապաշրջափակման, բացման, վերաբացման մասին, և գիտեք նաև, որ թեման պարզաբանված է 2021 թվականի նոյեմբերի 11-ի եռակողմ հայտարարությամբ և արձանագրված է, թե ինչ գործողություններ պետք է իրականացնել նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետը կյանքի կոչելու համար։